Հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հակաեկեղեցական շարժման առաջնորդ Կտրիչ Ներսիսյանը շարունակում է իր ապօրինություններն ու անօրինականությունները հայ առաքելական Սուրբ եկեղեցում։ Այսօր նա կարգալույծ է հռչակել մի քահանայի, ում մեղքը կայանում էր ընդամենը նրանում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջը ընդունել է եկեղեցում։ Եվ սա շատ տրամաբանական է, քանի որ Կտրիչի պահած մայրաթոռը սա է, էսա, ձեր լոգոն։ Ձեր լոգոնը մայրաթոռում։ Կտրիչը ասում է Հայաստանի քաղաքացիներին, որ այո, ինքը քրիստոնյա չի, որ այո, ինքը հայ առաքելական եկեղեցու ներսում մայրաթոռում, մայրաթոռի վարչական տարածքում Հայաստան դաշինքի լոգոյով ատրուշաններ է կառուցելու։ Ատրուշանա, սա ատրուշանա, ժողովուրդ ջան, սա ինչ-որ ուրիշ բան չի։ Սա ատրուշանա, որը Կտրիչը կառուցում է։ Ու ցանկացած քահանա, ով այդ ատրուշանի առաջ չի երկրպագում, ով իր սքակիր մորը Քոչարյանի միտինգներին չի տանում, այդ քահանային սպասվում մի բան, կարգալուծություն։ Կարգալուծություն։ Իդեպ, կարգապահական վարույթից խոսեցինք, նայում է, երեք մի հարցազրույց էի նայում, կարգապահական հանձնաժողովի հայկական ժամանակի հարցազրույցն էր գերմանաբնակ մի նախկին հոգևորականի հետ, որտեղ arczepiskoposներից մեկի նկատմամբ ընդհուպ միջև պետոֆիլիայի մեղադրանքներ հնչեցվեցին։ Ես խնդրում եմ մեր քննչական մարմինները առնվազն դրանով զբաղվեն, որտեղ այդ հարցազրույցում ասում էր, որ տվյալ arczepiskopos-ը երիտասարդ այդ տղաներին, ովքեր որ ներողություն ավարտում, եկեղեցական տղաներին ասում էր, ըստ այդ մարդու ասածների, էլի հժում, ասում էր, վերքին ասում էր, շորտիկ մի հագեք, ձեր ոտքերն ինձ գրգռում են կամ նման մի բան, այս հարցով պետք է անպայման վարույթ հարուցվի, բայց զարմանալի է, որ Կտրիչը սրա վերաբերյալ վարույթ չի հարուցում, բայց վարույթ հարուցում, որտեղ վարչապետի տիկնոջը եկեղեցում բան են արել, ընդունել են։ Այս ֆանտաստիկա ուղղակի։ Ալեքսանյան, այժմ ելույթի համար Արմինե Խերանյան, համեցեք տիկին Խերանյան։